Ձևը կատարվել էր անցյալ տարվա աշնանը։ Նոեմբերի 2-ին Ջրվեշ համայնքի մի բնակչուհի ոստիկանության Կոտայքի բաժնում հաղորդում էր տվել, որ հոկտեմբերի 31-ին ժամը 13-ի սահմաններում 35-ամյա Ամուսինը Բալահովիթ գյուղ գնալու նպատակով դուրս է եկել տնից եւ չի վերադարձել։ Տարաբնույթ Որոնոգական աշխատանքներից հետո նոեմբերի 12-ին ոստիկանության Կոտայքի բաժնում սպանության հatkarիչներով քրեական գործ հարուցվեց։ Համալիր ու բազմակողմանի միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստաց Գամյա տղամարդուն սփանել է Բալահովիթ Գյուղի 25-ամյա մի բնակիչ, որին ոչ, հայդ, ոչ հաջոր, այդ ոչ էլ հաջորդ օրերին հայտնաբերել չհաջողվեց։ Ավելի ուշ օպերատիվ տվյալները հիմնավորեցին նաև նախաքննությամբ ձերբերված Բավարար հարապացույցների համակցությամբ։ Ապրիլի 28-ին Քրյականետախուզության գլխավոր և Կոտայքի մարզային վարչությունների ցարայողները փող գործակցելով Կոտայքի բաժնի Քրյականետախուզների և Տարածքային քնչական բաժնի ցարայողների հետ հատիզ գյուղի չհասած դաշտում հայտնաբերեցին Մարթու Գանգ դիակ թաղված հակոստը համընկնում էր անհետ կորած տղամարդու հակոստի հետ։ Մինչ այդ կասկածյալի տան եւ ավտոտնակի խուզարկության բանանոման հետ կեր էին հայտնաբերվել, որոնք ըստ դատագենետիկական փորձակնության համընկնում էին դիակից վերցված փորձանմուշների հետ։ Հունիսի 14-ին Բալահովիդ գյուղի 25-ամյա բնակչի նկատմամբ սպանության մեгаդրանքով հետախուզում հայտարարվեց։ Տարված բացատրական աշխատանքի արդյունքում հունիսի 23-ին հետախուզվողը ներգացավ ոստիկանության գոտայքի բաժին։ Նա ներգացվել նախաքննական մարմնին սپانսոյց համաստով հարուցված քրեական գործի քննությունը շարունակվում է ցանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողջ մեգավորությունն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական տվյալների վարչության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռով